այն մարդիկ, ովքեր որ չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունը, չեն պահել իրենց դիրքը եւ զենքը վայր են դրել եւ հանձնվել են գերի, ես տեսնում եմ նաեւ Facebook-ում հաճախ այդ հերոս բառը բավականին արժե զրկվել է, այդ բոլորին նկատմամբ հավասար սանդղակ կիրառելու պատճառով Հայաստանի Հանրապետության բանակում կան բազմաթիվ հերոս տղաներ, նրանք շատ են, նրանք մեր հպարտությունն են, բայց ցավոք սրտի կան զինվորներ եւ սպաներ, որոնք որ իրենց պարտականությունը չեն կատարել եւ հայտնվել են գերության։ Սիմոնյան, բայց դուք չի ավարտել։ Պարոն Սիմոնյան, ինչու՞ ծածկեցիք քննության ավարտին։ Նախաքննությունը չի ավարտվել։ Դուք ինչու եք իրավապահների գործառույթը ձեզ վրա վերցնում եւ այդ մարդկանց նկատմամբ նախագահ վերաբերմունք ձեռնարկելու հրամանի մասին։ Ես ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Ես կանխակալ վերաբերմունք չեմ ձևավորում։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության օրենքը, ինչպես նաեւ վարչապետն է դրա մասին խոսել ազգային ժողովի ամբիոնից, քրեական օրենսգիրքը նախատեսում է, որ նման դեպքերում պետք է պատասխանատվություն կրվի, եւ այդ պատասխանատվությունը կրելու են այն բոլոր մարդիկ, որոնք օրենք են խախտել եւ Հայաստանի Հանրապետության սահմանը պաշտպանելու փոխարեն նախընտրել են հանձնվել։ Մենք սիրում ենք ներողություն, ներողություն։ Ուրեմն կրակելու Հայաստանի Հանրապետության սահմանապահը կամ զորքը, որը որ կանգնած է եւ պահում է սահմանը, ինքնին այդ հրամանը ունի։ Մի մտեք, մի րոպե, մի ընթացք։ Բայց ասում ենք, ասում ենք չկրակել։ Չեմ պատասխանում։ Ուրեմն եթե դուք նման տեղեկություն ունեք, ուրեմն հրամանատարը, որը տենց հրամանը տվել, նույնպես ենթարկվելու է քրեական պատասխանատվության ներողություն։ Եթե ուրեմն Հայաստանի Հանրապետությունում չկա որևիցե պաշտոնյա, չկա որևիցե անց, որը որ օրենք խախտելու պարագայում չի ենթարկվելու պատասխանատվության։ Որևիցե ներողություն, վերջացնեմ, որևիցե հայտարարություն, որևիցե հրաման չկրակելու չի եղել ու չի կարող լինել։ Հայաստան, ուրեմն Հայաստանի Հանրապետության պաշտպանության բանակը որևիցե դեպք չկա, որ դիմում է եղել որևիցե բանի եւ կառավարությունը դա չի բավարարել։ Որևիցե տեղ չկա, որ մեր զինվորները չեն ունենում զենք, չեն ունենում անհրաժեշտ բոլոր պարագաները։ Պարոն Սիմոնյան, դուք ոչ թե ասում եք այդ տեսանյութում, որ պետք է իրեն պատժվել օրենքի առաջ, այլ մերժում եք ողջ առողջ մարդկանց գոյություն, ասում եք իմ համար իրեն գոյություն չէ։ Ես Նյութը, ոչ, Նյութը մոնտաժված է, խոսքը գնում է այլ բանի մասին, խոսքը գնում է բանակցությունների մասին, խոսքը գնում է տարբեր իրավիճակներում պետության դիրքորոշման մասին։ Ես խոսքես հետ չեմ վերցնում, որտեղ նյութը մոնտաժված է եւ նյութը բավականին բանակցային, իմ համար ի բանակցային առումով իրանք ես պետք է համարեմ, որ իրանց մասով ես պետք է շատ զգուշ լինեմ եւ բանակցային խոսակցության մեջ հաճախ օգտագործումը իմ համար լինելով պարտադիր, ես պետք է հասկանամ, որ երբ պետք է դա օգտագործեմ եւ պետք է չօգտագործեմ, որովհետեւ կրկնում եմ, որովհետեւ նման իրավիճակները օգտագործվում են Հայաստանի Հանրապետության շահերը հետ մղելու համար։ Եվ գիտեք ինչ, նորից եմ ասում, այն բոլոր մարդիկ պետքա գիտակցեն, այն բոլոր մարդիկ, ովքեր նման քայլ են անում, պետքա գիտակցեն, որ կա քրեական պատասխանատվություն։